Բարև ձեզ սիրելի հայնակիցներ, ուրեմն ինչպես երեք արդեն ասացի, այսօր լայվ վիդեո կանենք, որ մենք իրար հետ մի հատ կքննարկենք ինչ շաբաթվա կարևոր իրադարձությունները եւ ինչպես նաեւ ինչպես արձագանքենք կամ ես ինչ կարծիք ունեմ կամ հասարակություն ընդհանրապես մեր իմ հետևորդների իմ այսպես ասած մեր խումբը ինչ կարծիք ունի այս տվյալ տարբեր իրադրությունների հետ, որ այսօր կատարվում է Հայաստանում. Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ, երեք իմ վիդեոին այդպիսի լավ կոմենտներ գրելու համար եւ այդ աղջկան այսպես ասած աջակցելու համար շատ շնորհակալություն, դուք իսկապես ցույց տվեցիք Հայաստանի հանրապետության քաղաք, ընդհանրապես հայ ազգի հյուրընկալության, թե ինչպիսի գեղեցիկ չափանիշներ ունի, մի ոպես ծրաձենի իջացնեմ, ուրեմն մեր հայ ազգը. Շատ շնորհակալ եմ բոլորիցդ ձեր լավ վերաբերմունքի համար։ Ինձ կներեք երեկվա վիդեոյի որակի համար, ես դրսից էի անում վիդեոն, կապը լավ չէր, դրա համար այդպես ստացվեց։ Հիմա եկեք այսօր խոսենք մի քանի թեմաների շուրջ։ Այդ դեպ միջև ասեմ, որ ամեն ուրբաթ օր ժամը 11-ին մենք այսպես կհավաքվենք եւ քննարկումներ կանցկացնենք։ Եթե ուզում եք միանալ, խնդրում հայց ներկացրեք, ես հիմա կբացեմ հայտերի կոճակը, որպեսզի դուք կարողանաք հայց ներկացնել։ Ինչ որ հարց ու շուրջ, եթե դուք ունեք տարբեր կարծիք կամ նույն կարծիքը, մենք կարող ենք քննարկել։ Եվ ամեն չորեքշաբթի եւ շաբաթ օրերն էլ Էլի Երևանի ժամով 3-ան ժամը 22-ին այս անգամ մենք կունենանք նաև փարթիներ։ Այն փարթիները դա Facebook-յան փարթիներ, որտեղ մենք բոլորս հավաքվում ենք, միասին երաժշտություն ենք լսում, կամ ինչ-որ վիդեոներ ենք նայում, քննարկումներ ենք անցկացնում եւ իրար ավելի լավ ենք ճանաչում։ Եթե կուզենաք մասնակցեք, մենք արդեն մի խումբ ունենք, մոտավորապես 300 հոգուց բաղկացած, որ միշտ իրար հետ ենք։ Եթե կուզենաք միանալ մեզ, կարող եք։ Իսկ ուրբաթ օրերը Հայաստանի ժամով 3:23-ին, 3-ան մենք կունենանք նաև այսպիսի քննարկումներ։ Հիմա անցնենք, թե այս շաբաթ ինչպիսի ինչ է կատարվել, ինչեր են կատարվել, ինչով է մեզ տեղեկացրել, ինչ է մեզ տեղեկացրել մամուլը, որի իդեպ ասեմ 90%-ը մենք արդեն գիտենք, որ ծախված մամուլ է, բայց եկեք քննարկենք, թե ինչեր են կատարվել այս շաբաթ։ Գլխավոր նորություններից մեկը նա է, որ Մարտի 1-ի գործով հարցակնվել են Սերժ Սարգսյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Դա կարծում եմ շատ ողջունելի, այսպես ասած, քայլ է, լավ նորություն է մեր ազգի համար, եւ այն մարտիկ, ովքեր չարախնդում են, թե բա չեք ասի նրանք չեն հարցակնվում, արդեն սիրտները հանգիստ ընկել է տեղը։ Հիմա թե ինչ կարգավիճակով են նրանք հարցակնվում, որպես ՎԿ-ա, թե որպես կասկածյալ, մեղադրանք արդյոք ներկայացվել թե չէ, կապրենք կտեսնենք, ժամանակը ցույց կտամ։ Ես ասում եմ, ուելի մասը, ես վստահում եմ այս կառավարությանը եւ գիտեմ, որ նրանք այս հարցը միջևերջ հասցնելու են, եւ ես մենք անպայման բոլոր մեղավորներին, իրոք, իրական մեղավորներին տեսնելու ենք ճաղերի ետևում։ Այս ասելով նաեւ ուզում եմ նշել, որ Սերժ Սարգսյանը արդեն ունի պաշտպանական խումբ, բա ուրեմն նրա պաշտպանությունը հանձ դնարել ոչ ավել, ոչ պակաս Արփենիկ Հովանեսյանը և Դավիթ Հարությունյանը։ Մարդիկ գործից զրկվել էին, հիմա էլ արդեն իրանց համար գործ են գտել։ Նախկին իշխանության մաս կազմող դավաճաններն ու հանցագործները այսօր ուրեմն այդ կառավարության պաշտպանությունն են հանձն առել և պատրաստվում են պաշտպանել այս հանցագործ Սերժ Սարգսյանին և այլն։ Ուրեմն այս սցենարը շատ գեղեցիկ հնդկական կինո կդառնա, այսպես ասած թվիստ կունենա իր սյուժեի մեջ, եթե մի օր տեսնենք, որ նաև Արփենիկ Հովանեսյանը և Դավիթ Հարությունյանը նստած են Սերժ Սարգսյանի կողքին, այլևս ոչ թե որպես դատապաշտպան, այլ որպես հանցագործության մասնակիցներ։ Շատ հետաքրքիր կլինի այլը, կապրենք կտեսնենք, դեռ շատ բաներ կան, որ մենք տեսնելու ենք։ Ուրեմն նաև հետաքրքիր մի փաստ մենք արձանագրեցինք այս շաբաթ, որ Միքայել Հարությունյանը, նախկին պաշտպանության նախարարը, չի հանդեսացել Հայաստանի Հանրապետության քաղաքացի, երբ որ նա եղել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար։ Ես ունեմ, որ դուք հասկանաք այս լրջությունը սրա, թե սա ինչքան կարևոր է մեզ բացահայտել։ Ուրեմն այս նոր կառավարության դեմ այս արշավը, որ հրահրում են Քոչարյանը եւ իր բանդան, ուրեմն պարզվում է, որ կադրերից խոսալու ժամանակ իրանք նույնպես կադրային մեծ խնդիր են ունեցել, որովհետեւ ուրեմն դրսից բերել են ուրիշի օտարերկրյա քաղաքացիներ, որպեսզի նրանք զբաղվեն ուրեմն պաշտպանությամբ։ Մի ոպե կներեք,
68. Ուրեմն հա պաշտպանությամբ այլ այդ ուրեմն է Հայաստանի Հանրապետության, այսինքն պաշտպանության նախարարը եղել է ուրիշ երկրի քաղաքացի, ուրիշ երկիր ասելով Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, եւ սա նույնպես պետք է շատ մեծ ատյաններում իրոք մի հատ հետազոտվի, որպեսզի այլևս այսպիսի բաներ չկրկնվեն մեր պետության պաշտպանությունը ուրիշ երկրի քաղաքացիներ իրականացնեն։ Քննարկումները որ անում են, թե բա մսուր մանկապարտեզը բերել եք, լսել եք պարլամենտ, մի հատ դուք ձեր կադրերից առաջին արդեն խոսացեք, մենք հələ էլ ինչեր ենք բացահայտելու, որ մի քիչ ավելի խորանանք։ Ուրեմն մի քան լավ նորություններ էլ եղան, ի դեպ ասեմ, մինչև նորությունն ասել է, նոր Նիկոլ Փաշինյանը վարչապետը մի post էր արել, որտեղ ինքը ասում էր, որ Վանաձորում գոյություն իտալական մի կարի, երկու կարի ֆակտորիներ, որոնք 200 թափուր աշխատատեղ ունեն ու վճարում են 120,000 դրամ աշխատավարձ։ Ուրեմն ես արդեն կոմենտների մեջ կարդացի, այն բողոքական խումբը արդեն բերել էր մի հոդված էր դրել, որտեղ ես ուզում ձեզ համար կարդամ, դա եւ ուզում եմ, որ մենք մի հատ քննարկենք այս հարցը, ուզում եմ ցույց տամ ձեզ հոգեբանության, այսպես ասած, ոլորվածության աստիճանը։ Ուրեմն այդ հոդվածի մեջ հատկապես նշվում է, երկու տարբերակներն էլ ճիշտ են, այո, գաղութային պայմաններ են, մենք աշխատում ենք զանգով, զանգը խփում է 8:15 ու մենք չպետք է այդ ժամին լինենք ստանոկների մոտ։ Այսինքն եթե մարդու աշխատանքը սկսվում է 8:15 ու ինքը պիտի լինի իր ստանոկի մոտ 8:15, դա համարվում է գաղութային պայմաններ։ Ուշադիր եղեք, ինչ են գրում։ Ընդմիջում չենք կարող դուրս գալ, միջև ընդմիջումը զանգը չխփի։ Այսինքն չես կարա էլի պրոստը հելնես կամ ֆրֆրաս ծխես, կոֆե խմես, զրուցանես, բամբասես, հետ գաս նույն ստանոկիդ մոտ կանչես, դրա համար էլի համարվում է գաղութային պայմաններ։ Պատկերացնու՞մ եք։ Ուրեմն Մեխոսկով այստեղ էլի բաներ են գրում, հեռախոսով ճիշտ է թույլատրվում է խոսալ, բայց ականջակալներ չի թույլատրվում, որ դնես ու գործը տանես։ Գաղութային պայմաններ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է հասկանան, որ Սփյուռքում ընդհանրապես հայությունը հենց այս գաղութային պայմաններով էլ աշխատում է, որտեվ գործը մնում է գործ, կանադրությունը մնում է կանադրություն։ Եվ եթե օտարերկրյա քաղաքացին ու ինվեստորը բերում է գործը դնում Հայաստանի Հանրապետություն, ինքը չի ենթարկվում Հայաստանի Հանրապետության, այսպես ասած, տրամադրություններին աշխատողների, եւ ունի հստակ կանադրությունը։ Պայմանները սա են։ Հեռախոսով էլ ես որ լինի, հեռախոսով էլ թույլ չի տա խոսալ։ Աշխատանքային ժամին չի հեռախոսով խոսալ, որ դու կես հեռախոսով խոսաս, թե աշխատես։ Եկել ես գնաս կոֆե խմես, ծխես, ընդմիջումներ վերցնես ամեն 15 րոպե մեկ, թե ուննաս հատուկ նշված ընդմիջման ժամ, դուրս գաս, ինչ որ պետք անես ու հետ գաս։ Զանգերդ էլ անես, հրաշտությունը լսես, հաց էլ ուտես, կոֆե էլ խմես, ծխես էլ հետ գաս ու կանգնես նոց քո աշխատանքի գլխին։ Ես ես չեմ հասկանում, էլի իմ համար տարօրինակ է։ Ես կուզենամ մի հատ քննարկենք, էլի սրա գաղութային պայմանները ո՞րն են։ Հիմա որը ասենց դրել են, հիմա էլ դա են տարածում։ Բայց չեք ասի գաղութային պայմաններ։ 8:15 գործը սկսում է 8:15 պտել է ստանոկի մոտ, գաղութային պայմաններ։ Էս ինչ են անում այ մարդ։ Ստրկատ իրական հասարակարգ։ Ունենք մի քանի լավ նորություններ, ուրեմն ՄԱԿ-ի եվրոպական տնտեսական հանձնաժողովը անհիմն է համարել Ադրբեջան ներկայացած բողոքը Հայաստանի Հանրապետության դեմ, թե բաչեք ասի Եվրոմիլության ՄԱԿ-ի կողմից դրված այդ կանալկարքին Հայաստանը չի ենթարկում, սա անհիմն են համարել։ Մի հատ լավ դա չափալախա կերել այդտեղ Ադրբեջանը։ Իտալիան զենք չի վաճառելու Ադրբեջանին, դա մյուս լավ նորությունն է։ Ուրեմն նաև Երևանի մոտակայքում կգործի նոր ալյումինի նոր գործարան, որը նույնպես շատ լավ նորություն է։ Ուրեմն նաև այստեղ ուզում եմ նշել մի փաստ, որ եղել է Ուկրաինայում։ Ուրեմն Ուկրաինայում կա այսպիսի մի սուպերմարկետների ցանց, որը կոչվում է Աշան, եւ այդ սուպերմարկետների ցանցում հայկական ինչու բարեգործական չեմ կարում կարդամ անունը, բարեգործական մի կազմակերպություն Ուկրաինայում գտնվող մեր հայրենակիցների, նրա նախագահը նկատել է, որ այդ սուպերմարկետների ցանցում հայկական ապրանքանիշները դրված են ադրբեջանական դրոշների տակ, եւ հայկական դրոշների տակի է բոլոր այդ
տեղերը դատարկ են, այսպեսով բողոք են ներկայացվել այս ցանցերի տնօրինությունը, սրան ներգրավել է նաև մեր դեսպանը Ուկրաինայում, եւ այս սուպերմարկետի ցանցի տնօրինությունը ներողություն է խնդրել դեսպանից եւ հայ ազգից, այս թույլտվության համար շտկել են բոլոր այս սխալները եւ այսպեսով Noriți, Ադրբեջանը չափալախ է կերել եւ Հայաստանը հաղթել է։ Այսպիսի մանր հաղթանակներով, ժողովուրդ ջան, մենք իրոք որ արձանագրում ենք մեր, այսպես ասած, պոզիցիան միջազգային աճաններում, միջազգային հարթակներում ցույց տալով, թե ինչքան ապուշ է Ադրբեջանի քաղաքականությունը, ինչքան տգետ են նրանք եւ ինչքան խելացի, այսպես ասած, զգաստ, հանգիստ, խաղաղ ձևով առաջ է գնում Հայաստանի Հանրապետությունը։ Ես ասում եմ, որ սա միջազգային ասպարեզներում հաղթանակներ է, որ մանր տոնվում է մեր նոր կառավարության կողմից, ու սա շատ լավ է։ Ուրեմն անդրադառնամ, գիտեմ հարցնելու եք, դրա համար ես ավել լավա ես միանգամից ասեմ, ոստիկանապետ Վալերի Օսիպյանի միջադեպին, ինչ որ եղավ, ես քննադատությունները եւ այլն եւ այլն, դեզան շատեր ինձ վաղուց են ճանաչում եւ գիտեն, որ ես Սասնա Ծրերի պաշտպաններից, իրանց ակտիվիստներից եմ եղել եւ իրանց պաշտպանել եմ եւ ես չեմ փոշմանում իմ արածի համար։ 2016 թվականին ես նրանց համսատ արել եմ որպես քաղ բանտարկյալներ, եղել եմ նրանց կողքին տարբեր ձևերով, տարբեր հարթակներում, բարձրացրել եմ Հայաստանում քաղ բանտարկյալների հարցը։ Եվ դա եղել է իմ մեծ պրոջեկտներից մեկը, որ ես շատ լավ առաջ եմ տարել, շատ մեծ արդյունքներ եմ գրանցել եւ ես չեմ փոշմանում դրա համար։ Թավշյա հեղափոխությունը երբ որ եղավ, եւ Սասնատրերը ասում են, որ ուզում են իշխանապողություն, ուզում են, որ դիկտատորան գնա, եւ այլն, եւ ես իրանց հետ միանգամայն համաձայն եմ եղել։ Երբ որ սկսվեց Թավշյա հեղափոխությունը, ես հասկացա, որ այո, այս ձևով հենց գնալու է այդ դիկտատորան, ես օգնել եմ Թավշյա հեղափոխությանը, ինչով որ կարողացել եմ, ամեն ինչով, որպեսզի այս դիկտատորան, այս հին իշխանությունը հեռանա եւ հաստատվել է լեգիտիմ իշխանություն, եւ ես ամեն ինչով սատարում եմ այս լեգիտիմ իշխանությանը։ Եվ տեսնելով, որ Սասնա Ծրերի ակցիանը որթեգրել է ագրեսիվ եւ ոչ կարուցողական քաղաքականություն, ես նրանց այլևս չեմ սատարել, սկսած Թավշյա հեղափոխությունից հետո, երբ որ ես հասկացել եմ, որ նրանց բռնած քաղաքական դիրքը ես քննադատել եմ եւ ճիշտ չեմ համարել, եւ դրա մասին բազում անգամ ասել եմ հենց իրենց, երբ որ ես փոքրիկ գզրություններ եմ ունեցել, երբ որ ես Հայաստանում եմ, եւ երբ որ այստեղ եղել, ես ասել եմ դա, որ ես ճիշտ ասած չեմ հասկանում այդ քաղաքականությունը։ Սակայն այսօրվա այս միջադեպը, որ եղել է դատարանում, ինչ միջադեպ է երևի կհարցնեք, Օսիպյանը ցուցմունք է տվել իր, այսպես ասած, գերի լինելու, պատանդ լինելու կարգավիճակի մասին ցուցմունք է տվել դատարանում, եւ այդտեղ միջադեպեր են եղել, գորգրոցներ են եղել, Գևորգ Սաֆարյանը գոռացել, բա դու ով ես այլ լակոտ, որ ասես ով ինչ խոսանց չէ, այլն։ Ուրեմն չեմ կարող ասել, որ դատարանները այսօր համարում եմ արդար, վստահում եմ դատարաններին, սակայն ես վստահում եմ այս կառավարությանը եւ կարծում եմ, որ սխալ ոչ մի դատավճիռ չի իրականացվելու։ Եվ համոզված եմ, որ այո, բոլոր մեղավորներն են պատժվելու են։ Մենք արդեն բազմիցս անգամ համոզվել ենք, որ մեր ժողովրդը զենքով իր միջանկյալ իր հարցերը, միջ պետական հարցերը երբեք չի լուծել, դրա համար մենք չենք ունեցել, համարյատը չենք ունեցել քաղաքացիական պատերազմներ, եւ մեր ժողովրդը միշտ ինքը իր վրա երբեք զենք զի չի բարձրացրել, մենք դա հստակ տեսանք նաեւ 2016 թվականին, այդ փոքր ժողովուրդը չգնաց այդ ուղությամբ, սակայն գնաց Թավշյա հեղափոխության բաց ձեռքերի, համերաշխության ուղությամբ եւ արեց այդ նույն իշխանապողությունը։ Այս նոր կառավարությունը պետք է հարգել միայն այն պատճառով, միայն դրա պատճառ, ուրիշ ոչ մի պատճառ, եթե սաղ մի կոմ դնենք, միայն այն փաստը, որ այսօր հանրապետական կուսակցությունը հեռացել է իշխանությունից, որ Սերժ Սարգսյանը եւ Քոչարյան այսօր կանգնած են դատարանի առաջ, միայն դրա համար, եւ որ չկան այլևս քաղ բանտարկյալներ, ես կարծում եմ միայն դրա համար արժե աջակցել այս կառավարությանը եւ դադարել քննադատել, այլ հակառակը օգնել նրանց այս ծանը, իրոք ազգի այս ամենածանը բերը իրենց ուսերին կրելու համար, ինչպես դուք եք նշում այդ մանկամսուր մանկապարտեզի այդ պարլամենտով եւ այլն։ Դա շատ մեծ գործ է եւ մենք պետք է նրանց օգնենք, ոչ թե խանգարենք։ Ես այդպես եմ կարծում, դա իմ անձնական կարծիքն է։ Եվ հիմա
Եվ այնտեղ կոմենտներ էի կարդում այդ իրավիճակից, որ Օսիպյանի հետ եղավ, եւ տեսա, որ բոլորն ասում են, բա սարի թաղի մարդիկ, բա որ աչք հանեցիք, բա որ սենց, բա որ նենց, մենք ուզում եմ հիշացնեմ, որ սարի թաղի դեպքերի քրիմինալները Երանոսյան եղբայրներն են եղել, ոչ թե Օսիպյանը, եւ որ այդ ժամանակվա ոստիկանապետը եղել է Վովա Գասպարյանը եւ ոչ Վալերի Օսիպյանը, եւ այսօր Վալերի Օսիպյանը լինելով ոստիկանապետ, եւ մենք ականատես ենք եղել բազում ցույց Սերի այս ընթացքում, եւ ոչ մի անգամ ես ականատես չեմ եղել բռնությանը։ Ուղղակի եթե սխալ եմ։ Մենք ունենք նոր ոստիկանապետ, որը բռնություն չի կիրառում ժողովրդի նկատմամբ։ Մենք ունենք լեգիտիմ իշխանություն, որը չի հրահրում ոստիկանապետին, որպեսզի դա արվի։ Եվ կարծում եմ, որ այստեղ սարերի ու ձորերի տարբերություն կա Վովա Գասպարյանի ոստիկանապետ լինելու և Վալերի Օսիպյանի ոստիկանապետ լինելու մեջ։ Միայն դրա համար արժե, որ մենք հարգանքով գոնե վերաբերվենք այս մարդուն, եթե նա մեղավոր է, թող դատարանը պարզի, թող պատժեն հանցագործներին, եթե նա սուտ ցուցմունք է տալի, թող պատժեն սուտ ցուցմունքի համար։ Մենք թողում ենք դա արդարադատությանը, եւս համոզված եմ, որ արդարադատությանը լինելու է, արդարադատություն լինելու է։ Ուրեմն նաև անդրադառնամ այս Փեփրոնների վարչապետ Անի Զախարյանին, որը իրեն թագադրեց որպես վարչապետ այս շաբաթ, եւ արդեն հայտարարություն է տվել, որ հրավիրում է նախարարներ եւ տարբեր այլ պաշտոնակատարներ, ռեզյումեներ է ընդունում։ Ոնց էլ ասում են, սա պարաշուտով իջավ։ Մենք քիչ էր, գժերը ազգի քիչ էին, մի հատն էլ ավելացավ, գժվեն գելա փողոցները, չգիտենք սրա հարցը ոնց ա լինելու, բայց Փեփրոնների վարչապետին ուզում եմ հիշացնեմ, որ ինքը սերիալներ շատ ա նայել, թագը կարող ա գլխին մեծ լինի։ Չեմ ուզում անդրադառնամ իրան, որովհետև իսկ այն լուրջ թեմա չեմ համարում։ Ուղղակի արձանագրենք փաստը, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր ունի երկու վարչապետ, մեկը լեգիտիմ, մյուսը ինքնահռչակ։ Ուրեմն նաև ուզում եմ անդրադառնամ այս տաքսիստների ցույցի միջադեպին, որն իրոք ինձ շատ է դառնացրել։ Նախ երկու փաստ արձանագրենք, այդ ինչ կատարվավ այդ ցույցի ժամանակ։ Ուրեմն տաքսիստները բողոքում էին, ճիշտ ասած ես մանդրամասն չեմ հետաքրքրվել ինչ չեմ բողոքում, մենակ մի բան աչքովս ընկա, որ ասում են հանեք արագա չափերը, ուքե պահանջվեց մեկը դա էր, մենք ուզում ենք նախկին ոստիկան ու վարորդ հարաբերությունները, դա անգավ աչքովս լրատվամիջոցներում, և ինչ հանշանակում գիծը տրորել, մենք հոգլաշ չենք խաղում։ Ուրեմն ես երեք փաստերը միտքները սպահում ենք, մի հատ ուրիշ բան ասեմ, նոր կանդրադառնամ սրանց։ Ուրեմն այնտեղ նաև հայտնվեց մի մարդ, որը ներկայացավ որպես հասարակական կազմակերպության, չգիտեմ ինչ նախագահ, ինչ որ մի բան, ու սկսեց ելույթ ունենալ, բա գրողի ծոցը պիտի ուղարկենք վարչապետին, բա ես եմ իրան ընտրել, ես էլ իրան հանում եմ, sense շոր sense ամպա գորգոր sense մի բան, վերջում հենց տաքսիստները իրանք բացահայտ հայտարարեցին, որ այս մարդը իրանց հետ ոչ մի կապ չունի, նա նրան չենք ճանաչում, եւ այսպեսով բոլորիս համար հստակ ու պարզ էր, որ այդ մարդը պարզապես սադրիչ էր եւ եկել էր այդտեղ սադրելու։ Այսինքն այստեղից կարող ենք մի երկու բան արձանագրել, որ տաքսիստները պետք է հասկանան, որ իրանք այս ընդհանրապես տաքսիստները չէ, բոլոր ցույցանողները, որ այս ցույցերը կարող են օգտագործել հակակառավարական տրամադրություններ ստեղծելու համար։ Հիմա եթե իրանք կամերայի առաջ չբացահայտեն, որ այդ մարդը իրանք է, չի, դուք պատկերացնու՞մ եք ոնց են իրանք քլնգելու այսօր ինտերնետում, մենակ դրա համար, որ իրանք այդպես հայտարարություններն անում իրան, ոչ թե սադրիչը, որտեվ արդեն ժողովուրդը չեր հասկանա, որ դա սադրիչ է, այլ կիմանալ հենց տաքսիստներից ինչ որ մեկն այդպեսի ապուշ տգետ հայտարարություն անում։ Ես դա պարզապես վիրավորանքը մի ամբողջ ազգի 70%-ի, որ այսօր ընտրել է այդ վարչապետին որպես վարչապետ էս երկրի, եւ այդ կուսակցանը որպեսի լինի 70% ներկայացնի պարլամենտը։ Այսինքն չի նշանակում ես եմ ընտրել, դու ով ես, մի հատ ներկայացի, մի հատ իմանանք, կարող է կարող է բաց են թող, կամ դու էլ Անի Զախարյանը պես ինքնահռչակ վարչապետ ես, վրանք դեզ խաբար չկա, ես եմ ընտրել, բա ո՞րն է։ Իսկ հիմա անդրադառնանք տաքսիստների ասած այդ հարցումներին, անդրադառնամ առաջինին, արագաչափերը հանել։ Ես նորից եմ ասել, անցած անգամ էլ ասեցի, նորից եմ ասում, արագաչափերը պետք չի հանել։ Եթե դու հասարակությանը փորձում ես օրեսել կարգ ու կանոնով քշել, ապա պիտի դնես այդպիսի, ուրեմն, միջոցներ, որպեսզի բոլորը շատ զգաստ ու սթափ քշեն, իմանալով, որ եթե արագությունը գերազանցեն, անպայման դու գանվելու են։ Հա, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եղել են արագաչափեր երկար ժամանակ, այնքան միջև արդեն, այնքան
arak kshelu ait sovorut marets. Norits em asum, aynkan marets, vor California nahanga aylevs zer cher talis irants, pahel aragachapera, anel etkan tsaxser, yev tal entamena etkan kich tiketner, etkan kich tugankner. Arten vorpes biznes ink iran cher artaratsnum, dra hamar aragachapera hanetsin, aysikan hasarakutyun sovorets, arants aragutyun gerazantselu kshel. Ուրեմն, եթե մենք ուզում ենք, որ նույն բանը կատարվի Հայաստանում, որպեսզի կարգ ու կանոն պահպանվի, որ բոլորս գիտենք, չի պահպանվում, ուրեմն պետք են լինեն այդպիսի օրենքներ, երբ որ ժամանակը գա, երբ որ մենք կլինենք օրենքներին ենթարկվող վարորդներ, այդ ժամանակ ուրեմն կարելի է եւ հանել արագաչափերը։ Ես այդ ժամանակ կարծում եմ, որ դա ճիշտ կլինի, բայց ես բարակամ, ես կարծում եմ, որ դա սխալ է։ Ինչա նշանակում մենք ուզում ենք վարորդ ու ոստիկան հին հարաբերություններ, այսինքն այն հարաբերությունը, որ ձեզ ամեն ինչ քայլափոխին կանգնացնում ու գանում են առանց որ ձե պատճառի, դա եք ուզում հետ գա։ Ես այս մենթալիտետը չեմ հասկանում, կամ երևի ես ում ձեզ սխալ հասկանում, կամ ուժ բան է փորձել ասել, միտքը ճիշտ չեք արտահայտել, բայց ամեն դեպքում դա իմ համար մնացել է մի հատ մեծ հարցական ու մութ հարց, որ ես կուզենայի պատասխան, ասենք ավելի շարունակությունը լսել հասկանալու համար, թե ինչ եք ուզում դրանով ասել։ Եվ երրորդը, որ ուզում եմ անդրադառնամ, կլաս, այսի հո կլասի գիծ չի, որ դրա համար տուգանք ստանանք եւ այլն գիծ տրորելու համար։ Այստեղ ես սուղակի դառնորեն պիտի արձանագրեմ, որ այո, երբ որ կլասի ժամանակ մարդ տրորում է գիծը, ինքը պարզապես կորսում է իր, այսպես ասած, օինը, բայց երբ որ վարորդն է, այսպես ասած, հատում այդ գիծը, կարող է հանդիսանալ ավտովթարի պատճառ, ինքը մահանա, դիմացինը մահանա, կամ պատահական սովորական հետիոտն, եւ դրա համար դա ավելի մեծ ու բարձր հարց է, քան կլաս խաղալը։ Ես կարծեմ, որ օրինակը ստեղ շատ անտեղին ու շատ հիմար օրինակա բերած, եւ ընդհանրապես կլասը վարորդի քշելու կանոնակարգի հետ պետք չի ընդհանրապես համեմատել, որովհետեւ կորուսների գինը իրոք մեծ տարբերություն է տալիս։ Այս ասելով ես նաեւ ուզում եմ անդրադառնամ մի հարցի, որ ես կարծում եմ շատ կարևոր է, որ մենք այսօր հասկանանք։ Ուրեմն գոյություն ունի հոգևոր հասունություն, այսպիսի մի հասկացողություն, որը տարիքի հետ բացարձակ կապ չունի։ Մենք կարող ենք տեսնել հոգևոր մանկամիտ 60-70 տարեկան մարդկանց, և կարող ենք տեսնել հոգով հարուստ 10-12 տարեկան արդեն գիտակցող երեխաների։ Եվ դրանց մեջ տարբերությունը ահռելի է, ու եւ դրա հետևանքներն են ահռելի։ Մենք մեր կյանքում պետք է միշտ ձգտենք հասնել հոգևոր հասունության։ Ինչ է նշանակում լինել հոգևոր հասուն եւ հոգևոր մանկամիտ։ Ինչպես երեխան, հոգևոր մանկամիտները միշտ պահանջում են, պարտադրում են։ Այն երեխեք կան, որ ասում են՝ լացում եմ, արին տակս փոխի, լացում եմ, արի ինձ հաց տուր, ջուր տուր, ինձ փոխի, խաղալիքը առ, թե չէ կխփեմ ինձ պատերին։ Մենք այսօր լիքը տենց մարդիկ ենք տեսնում, հատկապես բողոքավորների մեջ, որ հոգով իրոք մանկամիտ են, եւ եթե հենց հիմա չլինի մուզածը, ես կհելեմ ցույց կանեմ, կհելեմ տերոր կանեմ, կմի բան կանեմ, մենակ իմ մուզածը տվեք ինձ, չէ՞, ծանոթ բառեր են, չէ՞, այդ ապուշը, որ էլ էր ցույց էր անում, պարքիվա վճար էր ուզում 100 քանի միլիոն դոլարի, ես իմ քանի դոլարի։ Ուրեմն դրանք հոգով մանկամիտներն են, որ կան մարդիկ, որոնք երբեք չեն մեծանում։ Դրանք միշտ էլ մնում են այդպես հոգևոր մակարդակ երեխայի մակարդակին, լինելով 70-80 տարեկան, նորից շրջապատից մի հատ պահանջում են։ Այդ մարդկանց մոտ իրանք կենտրոնը, իրանք աշխարհի կենտրոնն են։ Աշխարհի կենտրոնը իրենք են։ Եվ գոյություն ունեն հասուն մարդիկ, որոնք հոգևոր հասուն մարդիկ են, որոնք այս մարդկանց համար աշխարհն է իրենց կենտրոնը։ Այս մարդիկ մտածում են բոլորի մասին եւ վերջում իրենց մասին։ Դուք կարող եք տեսնել այսպիսի երեխաների շատ տարիքով փոքր, 10-11 տարեկան, երբ որ իրենց վերջին հացն են կիսում իրենց ընկերոջ, եղբոր կամ քրոջ հետ, որոնք թույլին պաշտպանում են, կենթանիներին պաշտպանում են, որոնք պայքարում են, որ ճիշտ լինի, ուժեղին ընդդիմանում են, եւ ունենք այդպիսի լավ ջահելություն, եւ ունենք այդպիսի լավ հասուն տարիքում գտնվող մարդիկ, որոնք իրոք գտնվում են հոգեվոր հասունության այդ մակարդակի վրա։ Այդ մարդիկ են, որ կյանք են փոխում, աշխարհ են փոխում ու մարդկանց կյանքը հեշտացնում են։ Այդպիսի մարդիկ են, որ կարողանում են օգնել մարդկանց, եւ
բարություն անել ու մեկին, մեկի վրա մի հատ արև վառել։ Մենք այդպիսի մարդկանց շատ ենք ականատես եղել, սիրելիներս, ապրիլյան պատերազմին, երբ որ մեր 18 տարեկան տղաները աշխարհը դնելով իրենց կենտրոնում, իրենց կյանքը զոհեցին Հայաստանի Հանրապետության, Հայաստանի ժողովրդի խաղաղության համար։ Հիմա եկեք համեմատենք ապրիլյան պատերազմի այդ երեխաներին 18 տարեկան ու համեմատենք այս բողոքավորների հետ, որոնք միայն գիտեն բողոքել, պահանջել ու իրանց պատերին խփել, եթե իրանց ուզածը հենց հիմա չտակ ինձ։ Եվ դա անվանել քննադատություն։ Ինչ է նշանակում քննադատել առանց առաջարկելու լուծումներ։ Ինչ է նշանակում քննադատել պահանջելով։ Հենց հիմա եմ ուզում, հենց այսքան եմ ուզում։ Երբ որ քննադատում ենք, ես էլ եմ ասում, որ քննադատելուց եթե ուզում ենք լինի կառուցողական, պետք է առաջարկենք լուծումներ։ Ինչպես ենք տեսնում այս հարցի լուծումը։ Եթե չունենք լուծումներ, ես ասել եմ ու էլ եմ ասում, եթե նետը պիտի ուղարկես 1 մեգավորի ուղությամբ եւ դա խոցի մի քանի անմեղի, ավելի լավ է այդ նետը մի ուղարկի։ Միչեվ թարգետը ճիշտ չվերցնես ու անմեղ մարդկանց արանքը չվիրավորես։ Պետք է մենք լինենք հոգևոր հասուն։ Ես կարծում եմ, որ կյանքի նպատակը դա սիրել Աստծուն եւ սիրել մեկը մյուսին։ Ես երբեք չեմ հանդիպել իմ կյանքում մարդկանց, որոնք ասենք մահվան մահճում, կասեն մի հատ կգնաք այդ դիպլոմներս բերեք, մի հատ էլ սենց սեղմեմ կրծքիս իմ դիպլոմներս ու նոր մեռնեմ։ Ես չեմ հանդիպել այդպիսի մի մարդու կամ այդպիսի մի պատմություն, որ մեկն ասի՝ մի հատ կտանեք իմ ավտոյս պագրիշկեքը, վերջին անգամ պատչրտեմ նոր այդ ամես աշխարից։ Կամ ես չեմ տեսել տենց մի հատ մարդու, որ ասի ինձ մի հատ պտտեցրեք իմ տան պատերս, մի հատ նորից շոշափեմ, որովհետև կարոտելու եմ իմ տունը։ Ես տեսել եմ բազում մարդկանց, ովքեր մահվան մահճում իրանց հարազատներին են ուզում, իրանց երեխաներին, իրանց թոռներին, իրանց ընկերներին, որոնց հրաժեշտ են տալիս։ Եվ տեսել եմ մարդկանց, որոնք ծույլիկ աշակերտի պես մահվան մահճում են հիշել Աստծո մասին եւ աղոթել ու փրկություն պահանջել, կամ խնդրել, կամ խնդրել, որ ամառ աղոթեն, որ ինքը փրկվի։ Վերջին քնությունը գիտեին, որ չեն անձնելու։ Եվ դրա համար այս կյանքը մեզ տրված է, որպեսզի մենք սիրենք Աստծուն, գտնենք Աստծուն եւ սիրենք իրար։ Մեր հարաբերությունները մարդկանց հետ դա է որոշելու, թե մենք մեզ հետ տանելու ենք միայն մեր էությունը, իսկ աշխարհում մենք թողելու ենք միայն այն հիշողությունները, որ մենք տվել ենք մարդկանց։ Իսկ եթե մենք այսօր ուզում ենք բողոքենք, պահանջենք, ոտերը խփենք գետնին, մենք հաստատ լավ հիշողություններ մարդկանց մոտ չենք թողում։ Ինչքան էլ որ մեզ ասեն ապրես ու ապրես լավ ես անում, դա լինելու է միայն պրովոկատորները, որ կողքի շիրա են տալու ու այդ լուրերը գցելու են քոչարական բոլոր մամուլի մեջ, որպեսզի խփեն հեղինակությանը, նոր լեգիտիմ իշխանության եւ թուլացնեն հասարակության զգոնությունը եւ բերեն հիասթափության։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ հոգով հարուստ են, հոգով հասուն են, նրանք այդպես իրենց չեն պահում։ Նրանք առաջարկում են, նրանք բարձրաձայնում են խնդիրների մասին եւ առաջարկում են լուծումներ։ Այդ մարդիկ են, որ իրոնք իրանց էությունը, երբ որ տանեն իրանց հետ, հաստատ նրանք դրախտ են գնալու, եւ այդ մարդիկ են, որ այսօր թողնում են մեր բոլորի համար լավ ու հաճելի հիշողություններ։ Հա, մի թեմայի շուրջ էլ մոռացա նշեմ, սա էլ ասեմ ու անցնեմ Սփյուռքը հայերի թեման։ Ինձ համար շատ ցավոտ թեմա եղավ, ես ճիշտ ասած շատ, այսպես ասած, տակացա այդ թեմայով, որովհետեւ ես զգացի, որ ճիշտ չեն վիրավորում Սփյուռքը հայրին։ Ուզում եմ մի բան հիշեցնել, շատ կարճ եմ անդրադառնում այս թեմային, որ Սերժ Սարգսյանի օրոք իրանք էին այդ ռոպագանդան տանում, բայց չեք ասի Սփյուռքը հայրը բոլորին պետք է կթել, պետք է կցել։ Ով գալիս ասել լավ կցեք, տեսեք մենք էլ ենք կցում, գալիս են մարդիկ, ստե բիզնեսներ են դնում, հյուրանոցներ են սարքում, հետո իրանց դիակը գտնում են միտեղ սպանած։ Կցելու վրա է, Սփյուռքը մենակ կցելու համար է, նրանք քծիբեն սաղ, նրանք էս են, ինչ ասես ասում են Հայաստան ժողովրդին, ուզում են համոզեն, որ Սփյուռքը այդպեսին են։ Իտե պասեն, որ դա փոխադարձ էր, որտեղ Սփյուռքին էլ փորձում էին համոզել այդ նույն լրատվամիջոցները եւ այդ նույն մարդիկ, որ գիտեք Հայաստանի Հանրապետությունում մի հատ թասիբով մարդ չկա, սաղ 10,000 դրամով ծախվում են, կատարյալ աղքատություն է, սաղ կցող են, ոչ մեկ լավը չի, գնաս ընդ ոչ մեկ երեսի չի նայի, եթե փող չլինի ջեբդ։ Եվ այսա փոխադարձ այս ատելությունը, որ սերմանում էին, որպեսզի պարակտած պահեին Հայաստանի ժողովրդին եւ Սփյուռքին իրարից պարակտած պահեին, որպեսզի չլներեն ինչ որ եղավ Թաշա հեղափոխության ժամանակ։ Հիմա այս նույն սկզբունքով շատերն են այսօր առաջնորդվում։ Շատ շատերը։
Ես լսեցի քննադատություն սփյուռքահայերի հաշվին, որ բասփյուռքահայ դրանց մեղավոր են զգում, որ լքել են իրանց Հայաստանը, դրա համար էլ այսօր սենց մի քիչ ակտիվ են, դրա համար էլ այսօր իրանք բարեգործություններ են անում. Ես համաձայն չեմ այդ կարծիքի հետ. Ես սփյուռքում լիքը մարդիկ գիտեմ, որոնք այսօր պահել են հայկական սահմանները, ծառայել են հայոց բանակին, հետո են գնացել ուրիշ երկրում աշխատանք փնտրելու հույսով. Նրանք ինչի պիտի մեղավոր զգան, որ հայրենիքի հանդեպ չեն կատարել իրանց պարտքը? Կամ ասում են ցուրտումուտ տարիներին, իրանք ստե չեն եղել, ինչ իմանան, ինչ հանշանակում ցուրտումուտ տարիներ ապրել։ Այդ ով վերցրեց, որ ես սփյուռք եմ, որ ես սփյուռք եմ եկել 90-ական թվականների սկզբին։ Ով ասաց, որ ես չեմ տարել այդ ցուրտումուտ տարիները, կամ սփյուռքի ընդհանրապես մեծամասնությունը վերջին ամենատեսակ գաղտացները չեն տեսել այդ ցուրտումուտ տարիները։ Ինչից եզրակացրեցիք, որ ես էլ եմ 11 տարեկան հասակում գնացել գիշեր ժամը 4-ին հացի հերթ կանգնել, ձմեռվա ցրտին առանց սապոկների, ծակ սապոկներով։ Ես էլ եմ կիլոմետրերով ջուր կրել ու թարկ բարձացրել, որտեվ ջուր չկար մեր շենքում։ Ես էլ եմ ունեցել սոված օրեր, որովհետև սով էր Հայաստանում։ Ես էլ եմ լամպի լույսի տակ դաս արել։ Ես էլ եմ փեջով դասարանում ու մի հատ լամպուլ այն գցում, որ այդ փեջը մի հատ տրաքի, մենք ուրախանանք։ Նավթով, որ նավթ էին տալիս, որ մենք դասարաններում վառարան ունենայինք, որ գնայինք դասի։ Ո՞վ ասեց չեմ տեսե։ Ես այնքան բան եմ տեսե։ Ինձ վարձը չմուծելու պատճառով հանել են համալսարանից։ Ես ամեն ինչ տեսել եմ։ Դրա համար իմ ձեն է, որ ասում եք տակ տեղից է գալի, եկեք իմ տակ տեղը ձեզ տամ։ Եթե դուրներդ գա, պահեք ձեզ։ Կամ են, որ ասում են, սփյուռքում սաղ լավ են ապրում, դուք ինչ գիտեք, է սփյուռքը հայի քաշածորը։ Մարդիկ ստե 3-4 գործի տեղ են էթում, ռոբոտի պես աշխատում են, շապատներով առան շապատ կիրակի։ Տակ հայ իրանց տեղը, եկեք թո ձեզ տան, հենա ասում եք 8-10 գործի պիտի լինեք, բողոքում եք, ասում եք գաղութային պայմանները, բայց ստեղ 8-10 չէ, 8-15 պակաս պետք է լինես գործի տեղը։ Են էլ ուրիշ ազգերի մոտ։ Վերջ տվեք էդ հիմար խոսակցություններին, ովքեր որ անում են, ես իհարկե չեմ ասում, որ բոլոր Հայաստանի ժողովուրդն են անում էդ խոսակցությունները, այդպեսի բան չկա, բայց կան սադրիչներ, որոնք տանում են էդ ուղությամբ էդ խոսակցությունները։ Բավական է, մեր ազգը պետք է սկսի իրանք գնահատել։ Սփյուռքը պարտավորված չի ոչ մեկին օգնի, բայց օգնում է։ Ոնտեղ կարծիքներ են հնչում, թե բա անում եք, որ ձեզ լավ զգաք։ Բացարձակ ես ինձ լավ զգալու համար լիքը այլ բաներ կարամ անեմ։ Ասենք օրինակ տոմս առնեմ, գնամ հավայան կղզիներ հանգստանալու այդ գումարով։ Կամ ասենք ինձ համար բրենդային մի հատ լավ պայուսակ գնեմ $1000-անոց ու ինձ լավ զգամ։ Անկամ բան կարամ անեմ, բայց ես այդ գումարով անում եմ այն մարդկանց համար, որպեսզի դիմացինս, ում համար որ անում եմ, նա իրան լավ զգա։ Որ նա հասկանա, որ ինքը մենակ չի, որ աշխարհի այն հակառակ կողմում մեկը կա, որ իրանց մասին մտածում է, ուզում է իրանց օգնի, օգնած լինի։ Սփյուռքը դա շատ բարդ հասկացողություն է։ Սփյուռքին քննադատելու համար հասկանալա պետք սփյուռքին։ Սփյուռքը բազմաշերտ է, տարբեր տարիներին գաղթացներ, 1015 թվականի գաղթացը ինչի պիտի իրան մեղավոր զգա, որ լքել է ինչը, Հայաստանը։ Նաթի շատեր Հայաստանում երբեք չեն էլ եղել, որ մի հատ էլ մեղավոր զգան, որ իրանք լքել են Հայաստանը։ Գաղթացներ ունենք 1015 թվականին, 50, 40, 60, 70, 80, 90, 2000, 2010։ Բազմաշերտ է սփյուռքը։ Ամերիկայի համայնքը ունի նաև այնպիսի շերտ, ինչպես գաղթացներ Իրանից, գաղթացներ Բեյրութից, գաղթացներ Եվրոպայից, գաղթացներ Հայաստանից։ Բազմաշերտ, տարբեր մարդիկ, տարբեր մտածելակերպ, տարբեր արժեքներ, տարբեր խնդիրներ։ Մարդիկ կան, որոնք գաղթել են տարբեր երկրներից։ Գաղութ, Հարուսաստանի գաղութ ունի ուրիշ խնդիրներ, ունի ուրիշ մտածողություն, ուրիշ արժեքներ, քան ասենք Ամերիկայի գաղութը։ Ամերիկայի գաղութը ուրիշ արժեքներ, խնդիրներ ունի եւ ուրիշ մտածելակերպ ունի, քան ասենք Կանադայի գաղութը։ Դրանք բոլորը տարբեր են։ Սփյուռք, որ ասում եք, կոնկրետացրեք, ում մասին է խոսքը։ Սփյուռքին դնել մի վեդրոյի մեջ ու ցեղ լցնել նրանց վրա, կներեք, դա արդար չի։ Ու ես եթե հանդիպեմ եմ այտենց տեսակետերի, անպայման արձագանքելու եմ։ Ու նենց բուրն եմ արձագանքելու, ոնց որ արձագանքել եմ։ Երբ որ շատերին ուղարկեցի լողանալու, ու լավ արեցի։
Այսօր Հայաստանի Հանրապետությունը պետք է մի հատ մեծ գիտական ուսումնասիրություն անելի, հասկանալու համար ինչ է ներկասում իրան Սփյուռքը։ Սփյուռքը ասել եմ էլի եմ ասում, ատոմային ռումբա, շատ ուրիշ պետությունների համար, որ պաշտպանելու է Հայաստանի շահերը։ Որտեվ Սփյուռքը ինքը հասկանում է, որ ինքը պետք է միտեղ խարիսխ ունենա, առանց երկիր ինքը չի կարա հայ մնա, ու մեր խարիսխը այդ Հայաստանն է, կապ չունի, թե այդ մարդը երբ արտագաղթել, 15 թվին, 40-ին, 60-ին արտագաղթել է Իրանից, Բեյրութից, չգիտեմ որտից, ինքը բոլորն էլ հասկանում են, Հայաստանի Հանրապետությունը դա հանդիսանում է Սփյուռքի խարիսխը։ Եվ որպեսզի այդ մարդկանց ներգրավեն Հայաստանի Հանրապետության կայացման, հզորացման, ընդհանրապես հայ ազգի կայացման գործոնում, մենք պետք է հասկանանք իրանց արժե համակարգը, որ ճիշտ մոտեցում ձևակերպենք։ Մենք պետք է տանք իրանց խնդիրների լուծումը, որպեսզի նրանք մեզ հետ բարեկամություն անեն, որպեսզի Սփյուռքը միավորվի, իսկ դրա համար չի արվի ոչ մի գիտական ուսումնասիրություն հասկանալու համար այդ մարդկանց, բարձրաձայնելու իրանց խնդիրները։ Եվ ես կոչ եմ անում Հայաստանի Հանրապետությանը, որպեսզի հրավիրեն հատուկ մասնագետների, որպեսզի դա իրականանա։ Եթե դուք ուզում եք հզորանալ որպես պետություն, միավորեք Սփյուռքը Հայաստան, առաջին հերթին խնդրում եմ ուսումնասիրեք Սփյուռքը։ Եվ Սփյուռքը ըտենց եզակի երևույթ է, որ ոչ մի պետության կագեբել չի արել այդ ուսումնասիրությունը։ Ցանց է դա, ցանց։ Դուք հասկանում եք այդ ցանցը ինչ կարա անի Հայաստանի համար։ Ոչ մի պետություն չի կարա թպրտա հայկական համայնքներից վախենալով, հատկապես եթե իմանա տենց միասնական են։ Հայկական Սփյուռքի նման Սփյուռք ոչ մի երկիր չունի։ Իսրայելն է մի քիչ մոտ գտնվում, բայց այդ շերտերով չի, այդ մեծության չի, այդ ռեսուրսներով չի, ու այդքան տարածված չի, ոնց որ հայկական Սփյուռքն է։ Դրա համար ես իրոք ուզում եմ, որ հատուկ ուսումնասիրություն արվի և պարզենք, վերջիվերջո ինչի կարիք ունի Սփյուռքը, ինչ այդ մարդկանց պետք։ Եվ ոչ մեկին թող չթվա, որ Սփյուռքում բոլորը հարուստ են ապրում։ Դա տենց չի։ Եթե Հայաստանում օգնում են, դրանք օգնում են, որովհետև իրանք ուզում են, որ այդ մարդիկ իրենց լավ զգան։ Բայց դա չի նշանակում, որ իրանք փող չունեն ծախսելու, կամ իրանք այնտեղ կարծիք հնչեց, իրանք ավել ցուկից են էլի օգնում։ Ուղի նորություն է բոլորիս համար, որ փողին երբեք ավել ցուկ չի լինում։ Փողը միշտ էլ իր ծախսվելու տեղը կգտնի։ Միշտ էլ մի բաց կա, որ պետքա լրացվի։ Փողի ավել ցուկը ո՞րն է։ Գնահատել պիտի սովորենք, էլի, գնահատել։ Գնահատել լավ ու բարի մարդկանց, լավ մարդկանց։ Ես չեմ ասում Սփյուռքը անթերի է։ Օ, շատ Սփյուռքը հարկա, որ իրոք իրոք լավ չեն պատմի։ Եթե հայաստանցիները կարծիք են կազմում Սփյուռքի մասին մի քանի տուրիստների տենալով, ես ուղղակի կարծում որ դա շատ սխալ կարծիք է։ Սփյուռքին հասկանալու համար Սփյուռքում ապրել է պետք։ Ուն դա էլ նույնիսկ չես հասկանա դու ամբողջ Սփյուռքին, դու հասկանաս այն մասային, որտեղ դու ապրում ես, կամ այն համայնքը, որտեղ դու ապրում ես, Սփյուռքը էլի եմ ասում, շատ մեծ հասկացողություն է։ Բայց եկեք իրար մի քիչ ավելի շատ գնահատենք, էլի։ Մենք հայաստանցիների այդ քաջ ժողովրդին, այդ թասիբով ժողովրդին, որ մենք տեսանք ու համոզվեցինք ապրիլյան պատերազմով, թե ինչ ժողովուրդ է, ինչ մարալ ժողովուրդ է, թասիբով։ Հեղափոխությունը դրա ապացույցներից մեկն է։ Եվ եկեք նաև գնահատենք Սփյուռքային, որովհետև էլի եմ ասում, այդ մարդիկ չեն անում իրանց ավելցուկից, իրանք կանում են իրանց սրտի ցանկությունից ձեզ ուրախ պահելու համար և ձեզ ցույց տալու համար, որ իրանք ձեր մեջքում, ձեր թիկունքում կանգնած են ու հաստատում են կանգնած։ Եվ ավելի շատ այդպես մարդիկ կլինեն Սփյուռքից կանգնած, եթե ճիշտ վերաբերմունքի արժանանան։ Հիմա էլի պարակտան գործընթացա գնում, որպեսզի մեկը մյուսից հիասթափի, չի լինելու, ես թույլ չեմ տալու։ Ես ինչքան կարացա, ինչքան իմ ուժերը ներեց, ես թույլ չեմ տալու։ Եվ ուզում եմ, որ ես մենակ չլինեմ այդ պայքարի մեջ։ Ոտեմ ես ինքս իմ կյանքի կեսն ապրել եմ Հայաստանում, կեսն էլ ապրել եմ Սփյուռքում։ Ես այնքան եմ հասկանում Հայաստանի խնդիրները, ինչքան հասկանում եմ Սփյուռքի խնդիրները։ Անձնական փորձից։ Ու նույնիսկ դրա հետ միասին ես ինքս ես թույլ չեմ տալի քննադատեմ ոչ Հայաստանի, ասենք, ժողովրդին ընդհանուր, ոչ էլ Սփյուռքի ժողովրդին ընդհանուր, անհատական, այո, սխալները միշտ ասել եմ, բայց ոչ ընդհանրացված։ Վերջ տանք այդ ընդհանրացման գաղափարին, բոլորին գաղափարների մեջ խցկելու և ասելու սա սենց է։ Եկեք մի քիչ միջ ուրիշ կողմերից էլ նայենք այդ խնդիրը ինչպես կարելի է հասկանալ։ Ուզում եմ լսեմ կարծիքներ այս թեմայով, եկեք միացնեմ։ Ուրեմն առանց նկարների ոչ մեկին չեմ միացնելու, fake account-ներ չեմ միացնելու, միանգամից ասում եմ։ Ուրեմն Ռուզաննային եմ ուզում միացնեմ։ Ռուզաննային միացնենք։ Եկեք
Ես մենակ չեմ, այո։ Այո, ժողովուրդ ջան, ես գիտեմ, որ չեմ։ Եվ շատ պետք է լինեն, այո, մենք շատ պետք է լինենք։ Ռոզաննային չի լինում միացնելը։ Ռոզաննա ջան, եթե չես լսում, անջատեմ քեզ, փորձեմ ուրիշին միացնեմ։ Ուրեմն Սուսաննա Մարաբյան, տեսնենք ձեզ կարող ենք միացնել։ Ռոզաննա ջան, մի հատ էլ տուր, մի հատ էլ հայց ներկացրու։ Օ, դա էլ չեղավ։ Դավո Դավթյան, լավ, եկեք ձեզ միացնեմ։ Ես չեմ ջղայնանում, բացարձակ։ Ես ձեզ հետ հիմա զրուցում եմ ու շատ հանգիստ եմ զրուցում։ Միջև էտ էի ջղայնացել Սփյուռքը հայերի հետ կապված, բայց հիմա լավ եմ։ Մի քիչ ճիշտ ասած հոգնել ու հիասթափվել էի, որ անկեղծ ասեմ, բայց երեք շատ բան փոխվեց, երևի տեղյակ եկի, երեք իմ ընկերները ինձ ծաղիկներ նվիրեցին, հենց պատահական, նվեջներ տվեցին եւ այլն, եւ ես զգացի, որ իրոք էլի, երբ որ հիասթափում ես, Աստված մի ձև ուզում է քեզ մխիթարի ու քեզ օգնած լինի, ու ուրիշ մարդկանց միջոցով այդ սերը անպայման արտահայտվում է, Աստծո սերը։ Դավոյին էլ չենք կարող միացնենք։ Դավո Դավթյանին։ Ժողովուրդ ջան, ես ինչ հաշիվա, ոչ մեկի չեմ կարողանում միացնեմ։ Ռոզաննա ջան, մի հատ էլ քեզ միացնենք։ Այո, միասնական պիտի լինենք, միանշանակ միասնական։ Եվ միանշանակ պետքա մենք կենտրոնանանք միայն դրականի վրա։ Բացասականը պետք է քննադատել վերակառուցողական, քննադատել եւ առաջարկել լուծումներ։ Եթե լուծումներ առաջարկի պետությունը չընդունի այդ լուծումները, նոր կարող ենք քննադատել ու ասել՝ դուք չընդունեցիք այս լուծումները, պետությունը կբացատրի ինչի համար չընդունեց այդ լուծումները, մենք էլ կտրամադրենք որպես հասարակություն, ճիշտ է այդ մեկնաբանությունը թե չէ։ Բայց միանգամից քննադատել ոչինչ չառաջարկելով, ուղղակի ես գտնում եմ, որ անիմաստ է։ Ոչ մեկի չի հաջողվում միացնել։ Այ քեզ բան, ասեք մի հատ անջատեմ։ Ահա։ Մի հատ նորից եմ միացնում։ Հիմա նորից ինձի հայց ներկացրեք։ Տեսնենք։ Անուլ արիկ, լավ, ձեզ եմ միացնում, տեսնենք հլ։ Եթե սա էլ չմիացավ, էլ չեմ միացնելու։ Կարծիքները կոմենտով արտահայտեք։ Չի ստացվում։ Ահ, դիկլայն դասում, այսինքն չուզեցավ միանա։ Այ, Արև Ադամյան, լավ, մի հատ էլ փորձենք։ Եթե խնդիրը չեն լուծում, եթե առաջարկել եք խնդիր, առաջարկել եք լուծում ու չեն, ասես կարդում եմ ստեկամենտ, Էմիլ Թադևոսյանն ա գրել, իսկ եթե խնդիրը չեն լուծում։ Այո, եթե առաջարկել եք խնդիր, եթե խնդիրի հետ հասարակությունը համաձայն է, որ դա իրոք համարում է խնդիր, եւ դուք առաջարկել եք լուծում, կառավարությունը նայել այդ լուծումը, ոչ թե դեռ չի հասցրել կամ չի տեսել, եւ այլ, նայել այդ լուծումը մերժել է, մերժում եք ստացել այդ լուծման, կամ ասենք դուք ասել եք դա չի կատարվել եւ այլն, կարելի է մի հատ լսել ինչի համար չի կատարվել, եւ դրանից հետո արդեն կարելի է ենթադրել ինչ կայլաներ հետագա քայլերը, բայց ելի եմ ասում, հանուն Հայաստանի Հանրապետության խաղության եւ հիմքերի ամրապնդման ամեն ինչ կարելի անել շատ գեղեցիկ, շատ խաղաղ ու շատ քաղաքավարի ու քաղաքակիրթ ձևով։ Ամեն ինչը կարելի անել, բայց քաղաքակիրթ ձևով։ Չի լինում այսօր միասնել, երևի իմ կապերից է։ Գզելյան Հովանես։ Փորձենք։ Այո, մենք բոլորս հայ ենք, այո, եւ Հայաստանում կան մարդիկ, որոնք արժանի չեն հայ լինեն, եւ Սփյուռքում կան մարդիկ, որոնք արժանի չեն հայ լինեն, այո, ես համաձայն եմ ձեզ հետ, բայց ընդհանրացնել այդ ամենի չի հասկացողությունը բոլորին միտեղ նորից եմ ասում, եթե նետը պիտի արցակես մեղավորին կպնի ճանապարհին, թեկուզ մի հատ անմեղի պիտի խոցի, ավելի լավ այդ նետը չարցակվի, պահենք այդ խաղաղության այդ սահմանագիծը, լինենք ավելի հարգալից մեկս մյուսի նկատմամբ, մեր ազգը պիտի սովորի առաջինը չբողոքի, երկրորդը հարգի ինքը իրան ու ընդհանրապես իրար,
մենք խմբերով իրա ինչ անշարակում ի վերջո սա մի բան էլ աչքովս ընկավ եզդիների համար որ ասում են գերեզման ունեն եզդիները ստե զարմանում եմ ես ժողովուրդ ոնց կարելի է այդ մարդ այդ մարդիկ մեր հետ խաղաղ ամեն ձևով ապրել են հայաստանի հանրապետության բանակում ծառայում են քարամին հիշում եք չէ որ գլխատել էին ազգությամբ քուրդ Նրանք ծառայում են եւ եզդիները եւ քրդերը այս ժողովուրդները Հայաստանի Հանրապետության հետ ապրում են մեր կողքին գնում են ուրեմն ծառայում են Հայաստանի բանակին հզորացնում են Հայաստանի տնտեսությունը ինչով կարողանում են լինում են լավ քաղաքացի ինչի համար պիտի խտրականություն ունենք ես չեմ հասկանում կամ որ ասում են գյումրեցի է Երևանցի է սփյուռքը հայ է ազգությամբ էս բավական է մենք բոլորս միասին հայ ենք վերջ Իմ համար գյուղ, ռայոն, քաղաք, սփյուռք, ազգություն, ես իմ տենց բաներ չկա։ Հայը հայ է։ Ուրեմն մեզի կապ հաստատել չի լինում, ոնց որ ասա, մեկ էլ մի օպես սփյուռքը այլ պասով միասով մի բան էլ ասացին, որ էլի ինձի շատ դառնությունա պատճառը, պիտի դա էլ ասեմ։ Ուրեմն այնտեղ բան եղավ, կոմենտ գրվեց, թե բանը ներդրումներ չեք անում, մենակ մեծ-մեծ խոսում եք, կամ էլ եթե տենց սիրում եք հայրենիքը, եկեք Հայաստանում ապրեք, երկուսը եկեք խոսանք, նախ ներդրումների համար ես առնվազն 4 ծանոթ ունեմ, որը շատ մեծ միլիոնադոլարանոց ծրագրերը ներկայացրել պետությանը եւ դեռ պատասխան չունեմ պետությունից, որտեղ ինքան շատ են ներկայացնողները, որ կառավարություն չի հասցնում նայի այդ բոլոր ծրագրերը համբերությամբ զիջվենք, ամեն ինչ կտեսնենք։ Այնպես որ փուչ խոստացող սփյուռքայր չկան, համարյա թե չկան, օքեյ, ինչ որ ասվելա արվում է։ Երկրորդ, այն որ ասում եք, եթե դες լավ հայրենասիրես եկեք Հայաստան ապրեք։ Հիմա ես սփյուռքում եմ ապրում, սփյուռքը 10 միլիոն է։ Հելակ 10 միլիոնով եկանք, ինչ եք անելու։ Ինչ եք անելու։ Գործով ապահովելու եք, տունտեղ տալու եք այդ մարդկանց։ Հա։ Տրին ամեն ինչ իրանց վարկերը բան ասես թողին էս պետություններին փախե փախ, ստաղ եկան Հայաստան։ Ինչա կատարվելու։ Ասենք եկան։ Սփյուռքը հայրը, բանը, սիրը հայրը եկել էին, հիշում եք ինչ կատարվեց։ Ասեմ թե չարժի։ Հիշում եք, այն հաղորդում եմ ես տեսել TV-ով, որ մի հատ սփյուռքայ աղջիկ ասում էր, որ ինքը մեծ բարձր մասնագիտություն ելավ ուրիշ երկրներում բարձր դիպլոմներ ունենալով եկել է Հայաստանում մատուցողուի աշխատում։ Ու իրան ասում են հայերը խոսախ, ինչ ասում ես, չենք հասկանում։ լավ հյուրընկալություններ դա սիրահայերին կամ որ ասում են իմենք սեյպրտե շատ աշխատանք ունենք դուք եկել եք բա որ կանչում եք բա ասենք թե հելակ եկանք ի՞նչ ա լինելու բա մի հատ էլ տնտեսությունը չպետք է զարգացնենք մի հատ աշխատատեղեր ստեղծենք մի հատ տներ մի հատ տնտեսություն զարգացնենք նոր ասենք մասամբ սյուրքայից կարողա հետ գա որովհետև այդքան տեղ էլ չկա Հայաստանում որ կարողանա 10 միլիոն ժողովուրդ իր մեջ այսպես ասած ընդունի ու տեղավորի աշխատանքերով ապահովի եւ այլն եւ այլն։ Մի խոսքով սա շատ բարդ թեմա է, եկեք ուղղակի չասենք էլի այդպես անմտածված արտահայտություններ, որ հետո մի հատ էլ չդնենք ու արթարանանք այդ թեմայով։ Մի հատ էլ եմ միացնում ու եթե չեղավ անջատում ենք արդեն Անուշ Սաղաթելյան, տեսնենք հլը ձեզ կարող ենք միացնել։ Հա, ճիշտ է։ Մի հատ է գբողոքեն հետո կասեն երկրի վիճակը լավացավ նոր եկակ։ Ճիշտ է։ Մենք միշտ բարև ձեզ։ Հազիվ մեկին միացանք։ Բարև ձեզ, Տիկին Սաղաթելյան։ Ալո։ Ուրախություն սկարծ տվեց։ Բարև ձեզ, Տիկին Սաղաթելյան։ Ուրախություն սկարծ տվեց, ժողովուրդ ջան։ Ալլա Ավետիսյան, ձեզ տեսնենք, կարող ենք միացնել։ Նայեք, ասում եմ, էսի վերջիննա, բայց տենց ասած չեմ հանձնվում, էլի, մի չէ վերջ ուզում եմ մեկին միացրած լինեմ։ Չհանձնվող տեսակ այմ տեսակը։ Չի ստացվում։ Ոչ մեկին չի ստացվում միացնել։ Քրիստինե ջան, բան չի մաց, բա չի մացա, Շարմազանովը Նիկոլի փայտիկն է ման գալիս,
Mi hat asta caroa ocnen gâtni. Vor paitică. Inci hamar ait paitică. Ata crichirea. E din paitică. Afă, steh. Ce stați? Mă joc urgea, nahar, ce stați? Fume, mașa, mașa s-a gatelian. Mișa, mișa e havunțul, mașa ce. Ia, testing. Arte n-aș chesa și. Telem, cartam. Hostan nu mesi vercina, ce mi-ați să vartem să o hrajă și tentalist. Inzi mi-ați ex, Sarkis Bagdasarian, ha, duc. A, este a zeste sa vor banec nericație, imam mi-ați nemi varchean. Capa a havura? Vata e revum jogovurt. Imot lavat ustali, ce gitem. Ce mișa în el, ce stați veți, urem în lav. Sarkis Bagdasarian, zezânc, mi-ați nu? Aha, control mi-ați nu? Aha, bareți. Ok, zi Երիտասարդ, այսպես ասած, սերունդից, հիմա որ թեմայից եք ուզում ձեր կարծիքը հայտնեք ու արագ երկու րոպե մեջ, խնդրեմ. Որ թեման թողնում եմ ձեր ընտրությանը, որ թեմայից որ ուզենք, այն թեմայով էլ կարծիքս հայտնեմ. Այսինքն ոչ մի թեմայով կարծիք չունես, այս ինչ որ քննարկեցինք այս թեմաներից, հիշացնեմ, ուրեմն Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, ոստիկանապետ, տաքսիստների միջադեպը, ուրեմն Անդրեմ Արագաչապերի թեման, հիմա Հայաստանում շատ քննարկվող թեմա է դա, ասեմ, որ Հայաստանում եթե իրոքից այդ գլոբալ փոփոխությունը լինի, ոնց որ վարորդներն են ասում Արագաչապերի վերացումը, Հայաստանում առաջին նկատվածահարկը լինի երթևեկությունը, երկրորդը մարդկային կյանքերը կվտանգվեն, որովհետև ցույցերի ժամանակ տեսակ ինչ եղավ. Արագաչապերի խնդիրները, կոպիտ ասած Նիկոլ Փաշինյանը ասել է, որ Արագաչապերին անտեսում ենք. Իսկ ցույցերի ժամանակ եղավ դժբախտ պատահար, որի արդյունքում զոհվեց երկու երեխա. Ու հենց նույն այդ Արագաչապի խնդիր, ու այդ Արագաչապի խնդիր բարձրացնող վարորդները նույն, թող մի հատ մտածեմ, որ նույն հետո էլ կարա իր կինը լինի, իր երեխան լինի, ու այդ շոֆերը այդ վարորդը տվյալ, չպատկերացնի, ու տվյալ պայն իր օբյեկտիվ պատկերացումների մեջ չպատկերացնի, որ կարող է իր կինը անցնի տեղով, ու ինչ-որ սանձարձակ վարորդ արագության տակ գա ու հարված է այդ կնոջը կամ երեխային, պատճառելով թե մարմնական, թե կյանքին լուրջ ստանացող վտանգ։ Ուստի չեմ կարծում, որ լուրջ խնդիրը Հայաստանում Արագաչապերը, ավելի գլոբալ փոփոխությունների կարիք կա Հայաստանում, ավելի մեծ խնդիրներ կան, որ կարան բարձրաձայնվեն կառավարությունում ու հաստատ այդ կառավարության խնդիրների կառավարությունը այդ խնդիրները հաստատ տեսնում է, էլի, ու մտածում է, քայլեր անում է, որ վերացնի ու իրանք ավելի լավ պրոֆեսիոնալ մարդիկ ունեն, որ ուսումնասիրեն տվյալ ոլորտը, որ ինչքանով բացեր կա այդ ոլորտում, որ այդ ոլորտը արդյոք ենթակա է փոփոխության, թե ոչ։ Իսկ Արագաչապերի ոլորտը ես կարծում եմ, որ դեռ պետքա շատանա, ոչ թե քչանա, որովհետև Հայաստանում սանձարձակա դարձած երթևեկությունը ու ամեն մի հետյոտի կյանք վտանգվում է 75%-ով, չասեմ 100%-ով, 75%-ով երթևեկության կանոնները խախտվում են հենց այդ վարորդների, ով որ բարձրացնում է այդ խնդիրները Արագաչապերի, նա կոպիտ ասած ուզում է ինքը իրան լավություն անի, կոպիտ ասած, այդքան մի բան, որ քաղաքում ոնց ուզում են քշեն ու ոնց ուզում են իրանք դրսևորեն։ Շատ շնորհակալություն, շնորհակալություն կարծիքի համար, ապրես, ես քեզ լրիվ համաձայն եմ։ Բայց շնորհակալություն, շատ տեսություն ու ողջունում եմ բոլոր սփյուռքահայերին ու սփյուռքին։ Միս ձեր կողնենք դուխները տեղը։ Շնորհակալություն։ Ապրես տղա ջան, ապրես։ Ահա։ Սահել, ուրեմն երիտասարդ սերնդի ներկայացուցիչ։ Այո, մենք գլոբալ պետք է մտածենք, ոչ թե միայն մեր անձնական շահերից ելնելով։ Ուրեմն Ռուզանա Հովանիսյան, ձեզ միացնեմ մի րոպեով, տեսնեմ կարող եմ։
Լավ, Փրջան, ինչ ես ուզում? Եթե Նիկոլի փայտիկն է ստեղ մանգալի, ստեղ չի գնա, ստեղից չգիտեմ ում համար են գրել, հետո կկարդամ կոմենտները։ Հա, Նիկոլի կախարդական փայտիկը ստեղ չի հաստատ, եթե եկել եք ստեղ մանգակ, սխալ տեղա, սխալ տեղ եք փնտրում։ Ռուզաննային էլ չկարողացանք միացնենք։ Այ, Ռուզաննա Օհաջանյան, մի հատ եմ քեզ փորձում։ Ժողովրդյան, ես կարծում եմ, որ իմ մոտից չի, որտեղ եթե մեկին կարողացա միացնեմ, պետքա որ ձեր կապերից լինի։ Չէ, չի ստացվում։ Այսօր ոնց որ մեր եթերը չի ստացվում, կարող է իմ կապերից է լինի, բայց ամեն դեպքում շնորհակալություն, որ նայում էիք։ Շնորհակալություն, որ նայում էիք, կարող եք համետների ձևով գրել ձեր կարծիքները, խնդրում եմ եղեք հարգալից, եկեք իրար հետ հարգալից լինենք, կարանք ունենանք տարբեր կարծիքներ, նորմալ է դա, իրոք առողջ հասարակության մեջ տարբեր կարծիքներ ունենալը դա շատ նորմալ սովորական երևույթ է, ուղղակի մենք պետք է սովորենք այդ կարծիքները ճիշտ ձևով արտահայտենք, կարուցողական արտահայտենք և լինենք իրար հանդեպ ավելի հարգալից։ Այսօր այսքանը, շնորհակալություն, որ ինձ հետ էիք, ուրեմն կհանդիպենք մյուս ուրբաթ, էլի ժամը Հայաստանի ժամով 23:00-ին և փարթիներ կանենք իրար հետ, եթե ունեք հետաքրքիր վիդյոներ ուղարկեք ինձ շաբաթվա ընթացքում, ես կհավաքեմ ցանկը ինչ-որ մի թեմայով, դա կարող են պարզապես վիդյոներ, կարող են լինել երաժշտական կլիպներ, ռաբիս խնդրում եմ մի ուղարկեք, մի քիչ ես իմ ռաբիս սիրողներ այդքան չկան, մի քանի բաներ լավ երգեր լսում ենք, բայց լավ բաներ ուղարկեք, շաբաթ ուրեմն 10:00-ին Հայաստանի ժամով և 4:00-ին 10:00 ունենանք փարթիներ, էլի մենք ենտեղ զրուցներ ենք վարում, կոմենտներ ենք գրում, տարբեր վիդյոներ ենք նայում, արտահայտվում ենք, Սփյուռքի հայերն են արտահայտվում, Հայաստանի հայերն են արտահայտվում, Արցախի հայերն են արտահայտվում, Ջավախքի հայերն են արտահայտվում, և մենք իրար ավելի լավ ենք ճանաչում, իրար ավելի մոտիկից ենք ճանաչում, և դա իրոք գտնում որ շատ կարևոր է, մենք այսօր ազգովի իրար նորովի ճանաչելու կարիք ունենք, միասնականության կարիք ունենք, եկեք եղենք, լինենք կարուցողական, սիրենք իրար, սիրենք Աստծուն և սիրենք իրար, դա է կյանքի գլխավոր ու միակ նպատակը, հաջողություն ձեզ։